Ամանորյա քաղաքն այս տարի տեղակայված է Շարլ Ազնավուրի անվան մշակույթի կենտրոնի տարածքում և միտված է կախարդական տրամադրություն սփռել ողջ քաղաքում։ Փայտյատնակներում ներկայացված են Արցախում արտադրված խաղալիքներ և հուշանվերներ։ Արցախյան արտադրություն է իմ ձեռքի աշխատանքն է սա։ Սկզբնական շրջանում պարզ է, որ մի քիչ թանկ է լինելու, որտեղ ինքը հենց սկզբից է սկսվելու, սաղ ձեռքով արած։ Այս տարի միջոցառումը կազմակերպվել է Ստեփանակերտի մշակույթի տան և Շարլ Ազնավուրի անվան կենտրոնի աջակցությամբ։ 6 օրերի ընթացքում հանդես են գալու Արցախի մշակութային կոլեկտիվները։ Դիտլանդիա տնակն առանձնանում է մշակութային ուղղվածությամբ, այստեղ քաղաքացիները իրենք կարող են կերտել իրենց ձեռագործ հրաշքը։ Տաղավարի պատասխանատուները նշում են, որ երիտասարդական տնակն ամեն օր կիթառի ելևէջների ներքո նաև համեղ հյուրասիրություն է կազմակերպելու։ Մենք լինելու ենք այս տնակում, մուտքը ազատ է, բոլորը կարող են մասնակցել քաղաքացիական դասերին, ինձ թվում է շատ հետաքրքիր կլինի։ Մինչև դեկտեմբերի 30-ը ներառյալ լույսերի քաղաքը միջոցառումներ է կազմակերպելու և մանուկների և մեծերի համար, փոքրինչ ավելացնելով ամանորյա կախարդանքը։ Մանկական ներկայացումներ կլինեն ժամը 6-ից սկսած, ու ժամը 8-ից արդեն մեր պետական համույթների մասնակցությամբ կլինեն համերգներ։ Այս ընթացքում ամեն օր կլինի հյուրասիրություն, օրինակ առաջորդը ավանդական գաթա, երկրորդ օրը կուկուտ, երրորդ օրը ժենգյալով հաց, այս ընթացքում կլինեն ակնկալներ։ Ամեն ինչ հավանել եմ, ամեն ինչ յուրովի սիրուն եմ։ Հրաշ քաղաք է, թող որ մեր երկրում ավելի շատ նմանատիպ միջոցառումներ կազմակերպեն, որպեսզի մեր բալիկները կարողանան սահմանի այս կողմում տեսնեն այսպիսի հրաշք քաղաք։ Մարիամ Սարգսյան, Տիգրան Սարգսյան, օր։